Այս պատմության մեջ հետաքրքիր է, որ հերթական անգամ մենք ականատես ենք լինում կամ ականջալուր ենք լինում մարդկանց անձնական կյանքին միջամտելու, ներխուժելու, գաղտնի տեսագրելու, то չգիտեմ, լուսանկարելու, այդպիսի դեպքեր նախկինում էլ են տեղի ունեցել, հասարակայնորեն ակտիվ, հեղինակավոր մարդկանց, ոմանց համար հեղինակություն, ոմանց համար ոչ հեղինակություն եւ այլն, չքննարկենք, բարբերաբար այդ հնարքը կիրառվել է եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում։ Այս պատմության մեջ շատ չխորանալով ասեմ, որ հա, իդեպ քրեական գործ է, ոնց որ թե նյութեր են նախապատրաստում, հարուցում, բարձելու համար այդ ինչ մարդու անձնական կյանքին միջամտելու քրեականորեն սկրքի 204-րդ հոդվածով մարդու անձնական կյանքը սահմանադրությամբ անձեռնմխելի է։ Հիմա պայմանական հոգևորականը ունի իր պայմանական կոդեքսը, որը ինձ չի հետաքրքրում, որտեղ այդ կրոնական կազմակերպության ներքին կարգ ու կանոնն է։ Ինձ թվում է, որ նման հարցերը պիտի քննարկեն այդ կրոնական կազմակերպության ներսում էթիկային վերաբերվող հարցերը։ Հավատացյալներն ու չհավատացյալները կարող են կարծիք ունենալ, բայց հիմնական անելիք ասելիքը այն կրոնական կազմակերպությանն է, որի անդամ է կոնկրետ հոգևորականը, կարող է էլի կան այդպիսի նյութեր։